Այսօր Տատյանա Կոլինան իսկական լեգենդ է Վաշինգտոնաբնակ սքեյթբորդուհիների համար, սակայն միշտ չէ, որ դա այդպես է եղել։ Տատյանայի մանկությունը և պատանեկությունը անցել է Լենինգրադում։ 70-ականների վերջին, 80-ականների սկզբին խորհրդային դեռահասները գրեթե ոչինչ չգիտեին սքեյթբորդինգի մշակույթի մասին, որը այն ժամանակ մեծ տարածում էր ստանում իրենց ամերիկացի հասակակիցների շրջանում։ Ну я как бы познакомилась на улице в Санкт-Петербурге на Невском проспекте. Սանկտպետերբուրգի Նևսկի պողոտայում ծանոթացա երկու տղաների հետ, որոնք ինձ և ընկերուհուս ներքաշեցին իրենց աշխարհ։ Միասին սկսեցինք հանդիպել օտարերկրացիների հետ, հիմնականում Միացյալ Նահանգներից և փոխանակել տարբեր ապրանքներով։ Օրինակ, նրանք մեզ տալիս էին ամսագրեր կամ երաժշտական երիզներ, իսկ մենք նրանց ԿԳԲ-ի շապիկներ էինք տալիս և այդ կերպ նրանք մեզ ծանոթացնում էին Արևմուտքի հետ։ Ըստ էության զբաղվում էինք առևտրով։ Մայրս ամսական 200 ռուբլի աշխատավարձ էր ստանում, իսկ ես կարող էի օրական 2000 վաստակել։ Արտագաղթի մասին Տատյանան երբեք չէր մտածել, ամեն ինչ տեղի ունեցավ պատահաբար։ 1991 թվականին նա մեկնեց Կալիֆոռնիա ամերիկացի ընտանիքի հրավերով։ ԱՄՆ-ում նա լրջորեն սկսեց զբաղվել սքեյթբորդինգով, ինչը զարմանալիորեն հիշեցնում էր նրան Լենինգրադի փողոցներում իր երիտասարդությունը։ Մեր գործը շատ գրավիչ էր, հետաքրքիր, բայց է վտանգավոր։ Մեզ անընդհատ հետապնդում էին ռուսական մաֆիան և ոստիկանությունը, ամեն ինչ խլում էին մեր ձեռքից, մենք պետք է բոլորին գումար տայինք։ Եվ երբ եկա այստեղ, սկսեցի զուգահեռներ անցկացնել սքեյթբորդինգի հետ։ Սքեյթբորդիստները ազատ ոգի ունեին, նրանք անկաշկանդ շրջում էին փողոցներով, նրանց հետապնդում էին ոստիկանները և մարդիկ նրանց համակրանքով չէին վերաբերում։ Բացի այդ էլ Տատյանայի դուստրը վաղ մանկությունից սկսել է հետաքրքրություն ցուցաբերել այդ սպորտաձևի հանդեպ։ Առաջին անգամ որոշեցինք գնալ սքեյթպարկ Վաշինգտոնում։ Այնտեղ մի ուրիշ աղջիկ կար նստած և դուստրս էր, մնացած բոլորը տղաներ էին։ Ոչ այդ աղջիկը և ոչ էլ դուստրս չէին համարձակվում կանգնել տախտակին, քանի որ իրենց անվստահ էին զգում։ Ինձ մոտ միտք ծագեց ստեղծել այնպիսի կազմակերպություն հատուկ աղջիկների համար։ Այն կոչվում է Skate Girls Tribe։ Մտածեցի, որ եթե շատ աղջիկներ լինեն մեծից փոքր, բոլորս կհավաքվենք, կքաջալերենք և կաջակցենք միմյանց։ Կազմակերպության ստեղծումից հետո ի հայտ եկան այլ գաղափարներ։ Տատյանան սկսեց թողարկել հագուստ հիմնեց Spacey Cloud իր ապրանքանիշը։ Այնուհետև այդ ապրանքանիշի ներքո նա Վաշինգտոնում բացեց հագուստի և սքեյթբորդինգի սարքավորումների խանութ և արևելաեվրոպական խոհանոցով ռեստորան բուսակերների համար։ Այդ նույն վայրի հետնաբակում գործում է նաև պատկերասրահ, որը այժմ փակ է COVID-յան սահմանափակումների պատճառով։ Այստեղ անցկացվում են կենդանի երաժշտությամբ համերգներ, ելույթ են ունենում տարբեր տարիքի DJ-ներ։ Սքեյթբորդինգով զբաղվելը շատ զվարճալի է, մեր ընտանիքում բոլորը սքեյթբորդ են վարում, իսկ DJ-ությունը պարզապես մեկ այլ զվարճալի զբաղմունք է, որը նույնպես ինձ դուր է գալիս։ Երեկոյան կազմակերպում են սքեյթբորդինգի անվճար դասեր սկսնակների համար, հիմնականում աղջիկների։ Սքեյթբորդինգի մշակույթն ինձ համար սթրեսից ազատվելու միջոց է և երջանկացնում է ինձ։ Ես օգնում եմ աղջիկների սքեյթբորդինգի դպրոցին և հուսով եմ, որ կկարողանամ նրանց փոխանցել այն երջանկությունը, որը պարգևում է սքեյթբորդինգը։ Այս ամառ սքեյթբորդինգը առաջին անգամ ընդգրկվել է Տոկիոյի ամառային օլիմպիական խաղերի ծրագրում 14-ամյա Մոմիձի Նիսիայի և 13-ամյա Ռայսա Լեայի նման նորաթուխ օլիմպիական աստղերի հաջողությամբ ոգեշնչված Սքեյսի Քլաուդ հորդաց նոր հաճախորդների ալիք։ DC skateboard culture has changed. Ամառային օլիմպիական խաղերում այս մարզաձևի ներառումից հետո ավելի շատ աղջիկներ են սկսել զբաղվել դրանով։ Դա իսկական բում էր սքեյթբորդինգի մշակույթում։ Այս սպորտով սկսել են հետաքրքրվել երիտասարդները, տարեցները, մանուկները, օլիմպիական խաղերը լույս սփռեցին սքեյթբորդինգի վրա։ Տատյանա Կոլինայի կազմակերպությունն ընդգրկվել է Ջոն Քենեդիի անվան կատարողական արվեստի կենտրոնի կողմից։ Մասնակցելու Culture Caucus հատուկ ծրագրին, որի շրջանակներում Տատյանան անցկացնում է իր միջոցառումները։
Ինձ շատ հոգեհարազատ է սքեյթբորդինգի համայնքը։ Նրանք այնքան անկախ են, դա ինքնին անկախ մարզաձև է եւ միևնույն ժամանակ չափազանց համախմբված։ Կան որ ծնողներ չունեն, ոմանք ապրում են փողոցում, բայց նրանք այնքան ջերմ են միմյանց հանդեպ եւ շատ են իրար օգնում։ Ես էլ ուզում եմ ինչ որ բան նրանց համար անել։ Սրդեչնա относятся и помогают. Ամերիկայից այն Վաշինգտոն։